Այդ բոլորը, այդ հնավոր հեղափոխության ծրագրի մասնիկներ են, և մեջ պետք է աչալուրջ լինենք, գիտեք ես ուղղակի որպես տարիքով մեջ անվերջ տես կոչում եմ լինել աչալուրջ, որովհետև սա վտանգաբեր է մեր երկրի համար, որ մի երկրի հեղափոխությունը արաբական երկրների կամ նախկին ԽՍՀՄ-ի դաշտում բերեց իրենց ազգերին հաջողության կամ բարօրության, որտեղ եք դուք տեսնում ազգային ժողովում ծեծկրտոց, վարդագույն հեղափոխությունները, գունավոր հեղափոխությունները վերապրած հանրապետություններում, Մոլդովա, Ուկրաինա, Վրաստան. Մենք պետք է շատ լավ գիտակցենք, թե մեզ ուր են տանում և դիմակայում։ Դե մեկ էդ պաչիկների ակցիային, հա՞։ Դա էլ է ուղորդված ըստ ձեզ, դա էլ է ուղորդված։ Այո։ Նորից արեմ մուտքից։ Գիտեք ինչ… Տարտեն թո ազգային անվտանգություն է պատասխանի մեզ, մի մոյք եք հարցը։ Իսկ ինչու ազգային անվտանգությունը աչք փակում է դեպքում։ Հարցերը ուղղակի ազգային անվտանգությանը, նաև գենդերի հետ կապված, որտեղ դա ազգային անվտանգության խնդիր է։ Այդ հարցերը հենց անմիջապես իրենց ուղղակի։ Մանավանդ որ մենք ունենք ոչ միայն գործակալություն, անվտանգության, այն հարցը երկու ազգային ենք, երկուսին էլ է դա։